Այս տեսանյութում մենք հերթականությամբ գրելու ենք 0-ից 100 բոլոր թվերը։ Սակայն ես հետաքրքիր ձևով եմ պատրաստվում դա անել, որը մեզ թույլ կտա տեսնել ինչ-որ օրինաչափություն այդ թվերի մեջ։ Այսպիսով սկսենք. 0, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 և 9. Բնականաբար մենք գիտենք, որ հաջորդ թիվը 10-ն է, որը ես կարող եմ գրել։ Բայց դրա փոխարեն ես կկրկնօրինակեմ ու կտեղադրեմ այս ամբողջը։ Այսպես տեսնենք, թե ինչ եղավ։ Եթե ես դա անեմ, ինչպես այն մեզ կօգնի։ Շատ լավ, մենք գիտենք, որ հաջորդ թիվը 10-ն է։ Դա իմանալու եղանակներից մեկը այն է, որ 1-ից հետո գալիս է 0-ն։ Որն է հաջորդ թիվը։ Այդ թիվը 11-ն է, 1-ին հաջորդում է 1։ Որն է դրա հաջորդ թիվը։ Ահա, դա 12-ն է, 1 ու 2։ Եվ այդպես 13, 14, 15, 16, 17, 18 և 19-ը։ Շատ լավ, դա բավականին կանոնակարգված է, չէ՞։ Թվերի հաջորդ շարքը, ինչպես ես հաշվեցի 10-ից մինչև 19, նույն տեսքն ուներ, ինչ առաջինները։ Այսպես, նույնը երկրորդում է, որը նարնջագույն է, բայց հետո ես դրանից առաջ ավելացրի մանուշակագույն մեկերը, և լուծման եղանակներից մեկը այն է, որ յուրաքանչյուր թիվ, որը ես ավելացրի մանուշակագույն գույնով, ներկայացնում էր տասականները։ Այսպես, 11-ը կարող ենք դիտարկել 10-ին գումարած 1, 12-ը 10-ին գումարած 2։ Պարզենք, արդյոք թե բոլոր դեպքերում է ճիշտ լինում։ Այսպես եկեք վերցնենք թվերի այլ շարք, սկզբնական շարք, և ինչ կստանամ 19-ից հետո։ Դե իհարկե 19-ից հետո 20-ն է։ Այսպես 20, 2 և 0, և հետո 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29. Ես կարծում եմ, դու արդեն սկսեցիր տեսնել տրամաբանական շարք, այնպես չէ։ Ինչ ենք անելու հաջորդ շարքում։ Շատ լավ, հիմա մենք հասանք 3-րդ տասնյակին։ Այսպես, առաջին թիվը 30, 30 գումարած 0, 30 գումարած 1, 30 գումարած 2, 30 գումարած 3, որը 33-ն է, 34, 35, 36, 37, 38, 39. Ահա, այսպես անելով ես կարծում եմ, դու տեսնում ես այս տրամաբանական շարքը, այնպես չէ։ Աջ կողմից շարունակում ենք. 0, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 և հետո ձախ կողմի թիվը։ Եթե դու 10-ի և 19-ի միջև ես, դու միշտ կունենաս 1։ Եթե դու 20-ի ու 29-ի միջև ես, դու միշտ կունենաս 2։ Եթե դու 30-ի ու 39-ի միջև ես, կունենաս 3։ Սա վերջացնելու համար պետք է նույն ուղին անցնել բավականին արագ մինչև 99։ Շատ լավ, անենք դա։ Այսպես կլինի 4 տասնյակների շարքը։ Ես այնտեղ չեմ գրում։ Սա կլինի իմ 5 տասնյակների և այս մեկը 6 տասնյակներին է։ 7 տասնյակները, 8 տասնյակները և հետո 9 տասնյակները։ Հենց այստեղ։ Եվ այսպես, մենք արդեն ասացինք, որ սա 40-ի շարքն է։ Սա կլինի 50-ի շարքը, սա կլինի 60-ի շարքը։ Ես փորձում եմ օգտագործել իմ ունեցած բոլոր գույները։ Սա կլինի իմ 70-ի և հետո 80-ի շարքը։ Ապա, միանշանակ ես ունեմ իմ 90-ի շարքը։ Եկեք դա գունավորենք։ Ես եւս մեկ անգամ կօգտագործեմ վառ կարմիրը և կունենամ իմ 90-ականները։ Այսպես, արի վերցնենք շարքը։ Այն կկրկնօրինակեմ ու կտեղադրեմ։ Այսպիսով եկեք տեղադրենք դա։ Հիմա ես ունեմ 41, 51, 61, 71, 81 և 91։ Այժմ ես կարող եմ այստեղ դնել 42, 52, 62, 72, 82 և 92։ Ու կարող եմ այս գործընթացը անել յուրաքանչյուրի համար։ Այսպես, հիմա 44, 54, 64, 74, 84 և 94։ Եվ երբ ես դա անում եմ, պարզ է դառնում ամբողջ տրամաբանական շարքը։ Մենք տեսնում ենք ամբողջական տրամաբանական հերթականությունը, որը ես գրեթե վերջացրի։ Համարյա վերջացրի լրացնել թվերը 0-ից մինչև 99-ը։ 49, 59, 69, 79, 89, 99 և սա կգրենք մեր աշխատանքը կատարյալ դարձնելու համար։ Մենք կարող ենք ավելացնել նաև 100-ը,
Հարյուրը կտեղադրենք հենց այստեղ։ Դեռ տեսնում ենք, որ այդ շարանի տրամաբանությունը պահպանվում է։ Մենք հաշվեցինք 1-ից, հետո 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, և հիմա մենք 0-ից հասանք 10-ին։ Շատ դասակարգված է։